Կներեք, Հայաստանում հակառուսական տրամադրություններ կան թե ոչ, եւ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի 3 արված հայտարարությունը դուք ինչպես եք մեկնաբանում, որ Հայաստանի վրա աննախադեպ ճշմումներ կան արևմուտքից, ինչի արդյունքում հայ-ռուսական հարաբերությունները վատթարանում են։ Տեսեք, ես մեկ բան կարող եմ ասել, չխորանալով այդ ամենի մեջ, որովհետեւ ժամանակ չունենք։ Մենք չենք կարող մեր աշխարհագրությունից պոկվել եւ գնալ այլ վայր ապրելու։ Հայաստանի Հանրապետությունը գտնում է Եվրասիայի եւ արևմուտքի արևելքի այսպես շահերի կենտրոնում։ Հայաստանի Հանրապետությունը երկար պատմական ռազմավարական գործունեություն է ծավալել Ռուսաստանի Դաշնության հետ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կազմում։ Ես ուզում եմ այստեղ նաև ընդգրկել, որ նախկին իշխանությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությունը, կանգնած լինելով ՀԱՊԿ-ի կազմավորման հիմքերում, բավականին լուրջ աշխատանք է տարել։ Առաջինը պայմանագրային իրավային այդ համակարգը ձևավորելու համար, բայց լուրջ աշխատանք է տարել ռազմական կոմպոնենտի զարգացման ուղղությամբ։ Ինչ է դա նշանակում? Հավաքական անվտանգության օպերատիվ արձագանքման ուժերի ձևավորման ժամանակ մենք եղել ենք օրինակելի, մենք առավել օրինակելի ենք եղել խաղապահ ուժերի ձևավորման մեջ, որովհետև ՀԱՊԿ-ի ոչ մի երկրում խաղապահներ չեն եղել, բայց Հայաստանի Հանրապետությունում արդեն ձևավորված են եղել, եւ այնտեղ օրինակելի է եւ մեր ծրագրեր, եւ հատկապես ուսումնանյութական բազան, որտեղ որ վարժանքներ են անցկացվում եւ պատրաստվում խաղապահ գործունեության։ Անձամբ մեր նախաձեռնությամբ է ռազմական կոմիտե ձևավորվել, այսինքն ՀԱՊԿ-ում գլխավոր շտաբի պետերի քննարկման հարթակ չի եղել։ Մենք ենք առաջարկել, ներողություն, ըստ էության եմ պատասխանում։ Որ կողմից ավարտեմ այդ բանը, եւ ռազմական կոմիտեն մենք ենք առաջարկել ձևավորել գլխավոր պետերի եւ այլ։ Այս իրականության մեջ ես կարծում եմ, որ ոչ արևելքը, ոչ արևմուտքը, ոչ Ռուսաստանի Դաշնությունը, ոչ նաեւ արևմուտքը մեր թշնամիները չեն։ Պարզապես այսօրվա իշխանությունները չպետք է մեր երկիրը գցեն այսպես բախումների, շահերի գիզակետը, այլ հստակ մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, նշանակում է ՀԱՊԿ-ի շրջանակներում եւ ռազմավարական գործընկերության շրջանակներում էլ մեր ինչ օգնություններ։ Զորքերի ռազմական աջակցության այն դեպքում անգամ, երբ որ Հայաստանը պաշտոնապես դիմում է ՀԱՊԿ-ին եւ անընդհատ ես նայեք, տեսեք, ես չգիտեմ Հայաստանի Հանրապետություն դիմել է ՀԱՊԿ-ին թե չէ։ Ներողություն 13 իրադարձություն սեպտեմբերի 14-ին Ներողություն Երևանը դիմել է։ Ներողություն։ Ուրեմն ՀԱՊԿ-ի ոչ մի երկիր չի գալու մեր համար խրամատ փորի։ ՀԱՊԿ-ի ոչ մի երկրի ուրեմն բանակ չի գալու մեր սահմանները պաշտպանի։ Մեր սահման հարցը տվել եք հիմա թու ներողություն, հարցը տվել եք։ Ներողություն, ասեք, Ղազախստանի ինչու մտան խաղապահներ ներքին կոնֆլիկտի ժամանակ։ Խաղապահ գործ Իս դեպքում հարցակում են Հայաստանի սուվերեն տարածքի վրա, դուք ասում եք չեն գալու մեր սահմանը։ Այլ հարցեր ունեք, ես պատասխանեցի։ Այլ, այո։ Մոսկվայի կողմից ճնշում կա, Զանգեզուրի միջանցք տան։ Ես չեմ կարծում, թե ճնշումներ կան Մոսկվայի կողմից։ Ճնշումը պարոն Մանյան ինչու՞ են չեն տեսնում, եւ որ դուք ասում եք, որ չպետք է կան մեր համար սահմաններ, բայց կներեք, բայց այդ պայմանագրի երկրորդ կետով նշված է, որ երբ որ անդամ պետություններից որևէ մեկի տարածքային ամբողջականությունը խախտվում է, մյուս պետությունները պարտավոր են անհապաղ քայլեր ձեռնարկեն տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Լսեք, ես իմ տեսանկյունից եմ այսօր պատասխանում եւ ասում հետեւել, ես նախկինում եմ, երբ եղել եմ պաշտպանության նախարար, երբ մի քանի կրակոց կամ մեկ դիրքի վրա հարձակում էր լինում, ասում են, ինչու ՀԱՊԿ-ին չեք դիմում, ՀԱՊԿ-ը չի արձագանքում։ Յուրաքանչյուր երկիր
առաջին հերթին իր սեփական ուժերով պետք է իր սահմանները կարողանա պաշտպանել։ Յուրաքանչյուր երկիր պետք է կարողանա համապատասխան որոշումներ ընդունել։ Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է, բայց ոչ այս իշխանությունների օրոք, ի վիճակի է ինքնուրույն իրեն սահմանները պաշտպանել։ Հապկին դիմել, երբ դու ամբողջ քո ներուժը չես օգտագործել քո երկիրը ռազմական ռելսերի վրա փոխադրելու, եթե դու քո երկրում ռազմական դրություն չես հայտարարել մոբիլիզացնելու քո երկիրը պաշտպանելու, դու ապագորգոր խոսքերով այսպես գորգորում ես, ասում ես եկեք ինձ պաշտպանեք։ Նորմալ մարդը առաջին հերթին ինքն է իրեն պաշտպանում։ Պարոն Օհանյան, ձեր քաղաքական ուժը հայտնի է ռուսամետ դիրքորոշմամբ, սակայն տեսնում ենք, որ օրինակ հենց այդ նույն միջանցքի պահանջ Ադրբեջանը Հայաստանին պարբերաբար ներկայացնում է նույն Մոսկվայի, նույն Ռուսաստանի դրդմամբ, հրահրմամբ, ուզեք սադրանքներին ենթարկվելով։ Նորմալ է համարում, երբ օրինակ մենք խոսում ենք, ձեր քաղաքական ուժը խոսում է օրինակ, նաև դրա ղեկավարը Ռոբերտ Քոչարյանը խոսում է Ռուսաստանի հետ հարաբերությունները ամրապնդելու ընթուպ մինչև Միութենական պետության կազմում ընդգրկվելու մասին է ինչ-որ բաներ հիշատակում, բայց այդ նույն Ռուսաստանը հրահրում է, որպեսզի միջանցքի պահանջ առընդհատ Ադրբեջանը ներկայացնի Հայաստանին։ Հայաստանի հետ ռազմավարական դաշնակից է Ռուսաստանը։ Ուրեմն, տարիներ ի վեր Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը համապատասխան պայքար է մղել մեր ինքնորոշման, մեր անկախության համար։ Այդ անկախության և ինքնորոշման ամբողջ գործընթացը իրականացվել է հաշվի առնելով և մեր ազգային և նաև միջազգային հարթակներում ստեղծված իրավիճակը, և դուք տեսել եք, որ մեր ինքնիշխանությունը մենք կարողացել ենք պահպանել։ Այսօրվա իշխանությունների օրոք է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն կարողանում պահպանել ինքնիշխանությունը։ Գոյություն ունի նոյեմբերի Ինչ? Սերսախսյանի և Ռոբերտ Քոչարյանի իշխանության հետ խաղաղ տարիներին մենք քանի զինվոր կյանք զոհեցինք։ Ուրեմն, եւ առաջի պատերազմը եւ առաջի պատերազմում եւ նաեւ միջ պատերազմական ժամանակահատվածում եւ նաեւ այս վերջի պատերազմում եղել են զոհեր, բայց այդ զոհերի քանակը համեմատած վերջի 2020 թվականի պատերազմի անհամեմատելի են, որովհետև ես այսօր, եթե դուք այդ հարցը տվեցիք, պետք է մի բան ասեմ, նախ խոնարհում եմ բոլոր զոհերի հիշատակի և նրանց հարազատների առջև, բայց մենք այդ զոհերի զգալի մասը կարող ենք չունենալ, այդ ամենը տեղի ունեցել անկազմակերպվածության պատճառով, բայց նաև մենք կարող ենք որոշ չափով ավել զոհեր և կորուստներ ունենալ, բայց պահպանել և Արցախը, և Հայաստանի Հանրապետությունը, այդ դեպքում մենք բոլորս և զոհերի հարազատները գոնե սեփական ներսում սփոփելու առիթ կունենային։ Իսկ այդ զոհերի քանակը հիմնականում անկազմակերպվածության պատճառով է եղել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները տարբեր մարտական գործողությունների թատերաբեմում և հատկապես հակառակորդի գլխավոր հարվածի ուղղությամբ չեն կարողացել կազմակերպել անվտանգ մարտական գործողություններ։ 16 թվականի ապրիլին զոհերը ինչի պատճառով են եղել։ 16 թվականի ապրիլի զոհերը այդ 3 օրվա ընթացքում, որքան ես հիշում եմ, եղել են 75 հոգի մարտական գործողությունների ընթացքում այդ զոհերը եղել, բայց մենք այն ժամանակ այսպիսի ցավալի կորուստներ չենք ունեցել, ընդհակառակը հակառակորդն է մեր դիրքերում թողել իրենց դիակները, իրենց գերիներին և այնուհետև խնդրել, որ մենք հետ վերադարձնենք։ Հարցից, բայց Ռուսաստանի մասով հարցից պատասխանեք։ Պատասխանեցի ես։ Միջանցքի մասով չասեցիք։ Նորմալ է համարում, որ օրինակ պարբերաբար այդ միջանցքի հարցը նաև Կրեմլը առաջ է քաշում։ Ես չեմ տեսնում, որ Կրեմլը միջանցքի հարցը առաջ քաշում։ Գործողություններ են ընթանում ճանապարհների, ենթակառույցների բացման ուղղությամբ, ընդհակառակը մենք տեսնում ենք, որ նետել երկիրը այս կամ այն թևերի այսպես կենտրոն և այս կամ այն թևերի շփման հատված, այդ ամենն է թույլ տալիս, որ Հայաստանի Հանրապետության
վրա ճնշումները շարունակեն։ Մանավանդ որ մենք երկու բանաձևերի մեջ տեսնում ենք, որ արեմուտքից մեզ տրամադրված բանաձևը տանում է նրան, որ վերջնականապես մենք կորցնենք Արցախը։